Vor astăvițian Berlinu, Ilham Aliyev-ը խոսել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների, անվտանգության պաշտպանության մասին, իսկ արդեն Արցախի եռակողմ հանդիպումից, այսպես ասած Բաքու Ստեփանակերտ եւ ռուս խաղաղապահներ, ըստեվիցյան դրանից հետո Բաքվի լեքսիկոնը փոխվել է եւ արդեն սկսել են խոսել ինտեգրացիայի մասին։ Կարելի է ենթադրել, որ Ռուսաստանը, քանի որ մասնակցել է այդ հանդիպումներին, Ռուսաստանը կողմ է այդ ինտեգրացիային եւ արդյոք երեք Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում այս հարցերը քննարկել եք։ Ռուսաստանի դիրքորոշումը ընդհանրապես ինչպիսին է այդ Բաքվի այդ հայտարարություններին, որ պետք է, այսպես ասած, ինտեգրացիայի գործընթաց է սկսել։ Շնորհակալություն։ Գիտեք, ես կոռեկտ չեմ համարում այդ հարցերի վերաբերյալ Ռուսաստանի դիրքորոշումը բարձրաձայնել, մանավանդ որ Ռուսաստանը ինքը իր դիրքորոշումը բազմիցս բարձրաձայնել է։ Երեկվա մեր խոսակցությունը Ռուսաստանի նախագահի հետ նվիրված է եղել հիմնականում Լեռնային Ղարաբաղում էսկալացիայի վտանգին։ Ես ուղղակի փոխանցել եմ իմ տեղեկատվությունը, իմ տպավորությունները եւ նաեւ ընդգծել եմ, որ կարծում եմ, որ խնդիրներ կան Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ ուժերի պատասխանատվության գոտում։ Եվ ինձ համար ամենակարևոր խնդիրը այս համատեքստում, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների համատեքստում, այն է, որ շատ անսպասելի բան է տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում, երբ ռուս խաղապահ զորախմբի կենտրոնականի դիմաց տեղի է ունեցել բողոքի ակցիա Լեռնային Ղարաբաղի բնակիչների, եւ դա տեղի ունեցել ոստիկանության ծառայողների սպանություններից հետո։ Ես ուզում եմ ընդգծել, որ դա տեղի ունեցել նույնպես Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ ուժերի պատասխանատվության գոտում։ Եվ սա մտահոգություն է, ես հարկ եմ համարել Ռուսաստանի Դաշնության նախագահին այդ մտահոգությունները փոխանցել։ Իսկ ինչ-որ բան ասել է Վլադիմիր Պուտինը։ Այո, իհարկե ինչ-որ բան ասել է։ Ինչ է ասել, հետաքրքիր է։ Կներեք, չկոռեկտ չի, որ ես հիմա պատմեմ մեր ամբողջ խոսակցությունը։ Ի գիտություն է ընդունել այդ ձեր ասած մտահոգությունները, ճիշտ ենք հասկանում։ Ես ինչքան կոռեկտությունը թույլ է տալիս, ես ասում եմ այն, ինչ որ ես եմ ասել։ Ինչ է ասել Ռուսաստանի Դաշնության նախագահ, եթե Ռուսաստանը մեր գործընկերները հարկ համարեն, իրենք կհրապարակեն։ Անի Վարդանյան, այսօր եմ, պարոն Փաշինյան, կխնդրեի խոսել